Այսօր բավականին ուշագրավոր է մի քանի առումներով եւ դրսի ազդակները եւ ներսում հետաքրքիր նորություններ կան։ Սկսենք նրանից, որ Հայաստան աշխատանք է կատարում, այսօր պարզ դարձավ, Հաղագայի միջազգային դատարանի Լաչինի միջանցքը ապաշրջապակելու վերաբերյալ որոշումը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բարձրացնելու համար։ Նախ, ինչպիսին է այդ հնարավորությունը եւ հետո, եթե բարձրացվեց, հետո։ Նախ պետք է նշել, որ այո, ՄԱԿ-ի կանոնադրության համաձայն ՄԱԿ-ի միջազգային դատարանի վճիռների եւ այլ ակտերի, այդ թվում նաեւ նշրյալ միջանկյալ միջոց կիրառելու մասին որոշման, այսպես չակերտավոր հարկադիր կատարումը դրված է անվտանգության խորհրդի վրա։ Դա միակ այսպես ինստիտուցիոնալ մարմինն է ՄԱԿ համակարգում, որը ունի որոշակի լիազորություններ։ Այսինքն, եթե Հայաստանի խորհուրդը որոշեց անվերապահ է, այստեղ միախառնվում է ՄԱԿ-ի դատարանի վճիռի կատարումն ապահովելու կամ այլ դատական ակտի կատարումն ապահովելու ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի լիազորությունը, վերջինիս այն լիազորության հետ, որը կապված է միջազգային խաղաղության եւ անվտանգության ապահովման նրա հիմնական առաքելության հետ։ Այսինքն, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ելնելով իր այդ հիմնական առաքելությունից, այո, ապահովում է նաեւ ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումների կատարումը, ելնելով այն հանգամանքից, որ միջազգային բոլոր հիմնարար հարցերը այսպես թե այնպես անցնում են ՄԱԿ համակարգով։ Եթե դա ՄԱԿ միջազգային դատարանն է, նշանակում է, որ խնդիրը ունի միջազգային խաղաղության եւ անվտանգության համար խիստ կարեւորություն։ Հետևապես, վերջինիս չկատարումը մեծացնում է ուրեմն հավանականությունը, որ կպայթի մի նոր միջազգային կոնֆլիկտ։ Եվ հետևաբար ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը նաև իր այդ հիմնական առաքելությունից ելնելով ունի այդ ածանցյալ մի շարք ուրեմն գործառույթները, այդ թվում ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումների կատարման առնչությամբ։ Եվ այստեղ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը գործում է իր սովորական, հա, այսպես ընթացակարգով, այսինքն հարցը մտնում է քննարկման, ուրեմն կախված է անդամների քաղաքական նախընտրություններից եւ քաղաքական կամքից։ Դա կարող է լինել արագ եւ կարող է լինել խիստ դանդաղ։ Եվ այստեղ պետք է հստակ վերաբերում նաեւ քվեարկության, այսինքն անդամը կարող է քվեարկել նաեւ դատարանի որոշման դեմ։ Ըստ էության կախված է նրանից, թե ինչպիսի միջոց է առաջարկվում կիրառել ՄԱԿ-ի դատարանի որոշումը ապահովելու համար։ Դա կարող է լինել ուրեմն սկսած ուրեմն հայտարարությունից, վերջացրած որոշակի բանաձևով, ներառյալ նաև ինչու ոչ միջազգային փաստահավաք առաքելության ուղարկման պլաչին, որպեսզի ուրեմն տեղում պարզվի, թե որոնք են օրինակ այն պատճառները, որ չի կատարվել Հայաստանի արտգործնախարարը Մոսկվայում։ Այո, թե ինչու օրինակ չի կատարվում ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումը, կարող է որպես այսպես լատենտ, այսպես սողացող պրոցես սկսելու նպատակով, ասենք առաքելություն գործուղվի Լաչինի միջազգ, պարզելու համար, թե որն է պատճառը, որ Ադրբեջանը չի կատարում ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումը։ Ընդհանուր միջև խոսքը կարող է գնալ անգամ, եթե իրավիճակը հասնի հումանիտար լիարժեք ճգնաժամի, կարող է նաև միջազգային խաղաղապահ առաքելության մասին խոս գնալ, որպես Լաչինի միջանցքը ապաշրջապակելու եւ հետագայում դրա կրկին փակվելու վտանգը կանխելու միջոց։ Դա նույնպես կա։ Գործիքակազմը բավականին լայն է, այսինքն ՄԱԿ-ի կանոնադրությունը որպես այդպիսին չունի սպառիչ ցանկ, թե ինչպիսի միջոցներ կարող է կիրառել ՄԱԿ-ի անվտանգության։ Այսինքն միջազգային մանդատ Արցախում հնարավոր է։ Իհարկե հնարավոր է։ Իհարկե հնարավոր է։ Ընդ որում հնարավոր էր անգամ առանց ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշման։ Դա կարող էր մտնել միջազգային օրակարգ ելնելով տեղում գետնի վրա իրավիճակի լարումից, այնպես ինչպես օրինակի համար։ Լավ, հնարավոր է, իսկ ռիսկեր ծնում է այդ հնարավորությունը։ Ռիսկերը, տեսեք, իրականում ՄԱԿ-ը եւ հատկապես տվյալ պարագայում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը դա միակ, այսպես ունիվերսալ լեգիտիմ մարմինն է, որը իրավասու է հենց միջազգային հանրության կողմից տրված մանդատի ուժով սահմանել միջազգային առաքելություններ, խաղաղապահ կոնտինգենտներ ուղարկելու մասին որոշում կայացնել աշխարհի բոլոր թեժ կետերը։ Եվ հետևաբար, եթե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում մենք հաջողացնում ենք նման ինչ-որ
փաստաթուղթ ստանալ եւ նման միջոցներ ձեռնարկի մակը, դա իհարկե կարող է լինել ֆանտաստիկ արդյունք։ Այլ հարցը, որ մենք գիտենք, որ այնտեղ կան մշտական անդամներ, որոնք ունեն վետոյի իրավունք, եւ մենք հիշում ենք, թե ինչպես օրինակ տապալվեց 40 վետոյի իրավունքը կգործի նաեւ փաստավակ խմբի դեպքում։ Իհարկե, եւ մենք հիշում ենք, թե ինչպես 44-օրյա պատերազմի ժամանակ տապալվեց ըստեղության հարցի միջազգայնացման ջանքը եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը փաստորեն ասում է, որ պատուանը չէ, որի վրա պետք է սևեռվել եւ այստեղից սпасել խնդրի մոտ։ Խնդրի լուծումը բոլոր դեպքերում գալիս է միջազգային հիմնական դերակատար պետություններից եւ հենց այդ միջազգային հիմնական դերակատար պետությունները իրենց կոլեկտիվ ջանքը ամփոփում են ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը։ Բերեք այստեղ մի շատ կարեւոր Կրկին քաղաքական բանակցությունների շատ բան։ Հասկանալի։ Շատ օբյեկտիվ հարց է առաջանում ռուս խաղապաների Արցախում գտնվելու հանգամանքը, չէ՞, դա կարեւոր գործոն է, մենք ընդունում ենք։ Այս դեպքում ռուսական կողմին դա շահեկան է, թե ոչ։ Տեսեք, ռուսական դիտարկում ենք զուտ հումանիտար կողմը այս հարցի։ Հա, տեսեք, ռուսական կողմը այսօր բավականին այսպես յուրահատուկ իրավիճակում է հայտնվել, հա։ Մի կողմ թողնենք այն բոլոր լեգիտիմ կասկածները, որոնց մասին ես նաև այս ստուդիայում խոսել եմ, թե որն է պատճառը, որ Ռուսաստանի թողտվությամբ նման իրավիճակ է ստեղծվել, բայց տեսեք, Ռուսաստանը նման пассив իր պահվածքով կանգնած է ընդհանրապես խաղից դուրս մնալու ռիսկի առաջ, որտեղ ի վերջո եթե մարդիկ իրոք փաստացի սկսեն սովամալ լինել, չգիտեմ, ծրտահարվել եւ այլն, այլ չասենք ռազմական էսկալացիա սկսվի, հա, որ փաստացի արդեն ֆիզիկապես էթնիկ զտման վտանգ առաջանա բարի բուն իմաստով արդեն, հստակ առաջանալու է ռուսական խաղաղապաներին փոխարինելու անհրաժեշտությունը եւ դրա փոխարեն Ռուսաստանի համար կարող է փրկողակ լինելու թե օգնելու առը։ Դե կախված է նրանից, թե Ռուսաստանը որքան ժամանակ ուրեմն խոչընդոտի միջազգային հարցի միջազգայնացման։ Օրինակ հիմա Ռուսաստանի համար կարող է փրկողակ լինել հենց միջազգային խաղաղապահ առաքելության մաս կազմելը, բայց ժամանակը գնում է, իրավիճակը շարունակում է մնալ չլուծված, ավելին խորանում է ճգնաժամը եւ կարող է մի պահ լինել, որ Ռուսաստանը պարզապես դուրս մղվի հարցի կարգավորումից, այնպես ինչպես եղավ օրինակ Կոսովոյի դեպքում, երբ Ռուսաստանը փաստացի լինելով ամենասկզբից էլ որպես հարավսլավիայի հետ քաղաքական վաղեմի կապեր ունեցող պետություն, լինելով հարցի այս ամենակիզակետում, վերջում դուրս մնաց այդ հարցի կարգավորումից, քանի որ միջև վերջ խոչընդոտում էր, ընդդիմանում էր հարցի կարգավորմանը որպես այդպիսի։ Հիմա դիտարկենք այնիչ կատարվում է գետնի վրա Բաքվի հրետորաբանությունը վերջին օրերի հատկապես, սահմանային միջադեպերի մասին ամենօրյա ռեժիմով ապատեղեկատվությունը, ինչ որ բան են նախապատրաստում այստեղ։ Ես կարծում եմ, որ եթե միջազգային հանրությունը գետնի վրա տվյալ պարագայում ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը կամ վերջինիս լիազորմամբ գործող ՀԱԿ-ը, Մինսկի խումբը որպես այդպիսին, իդեմս իր հիմնական դերակատար պետությունների կամ գոնե Ռուսաստանը, եթե իրավամբ ցանկանում է հարցը չտանել դեպի էսկալացիայի գոնե, չձեռնարկեն յուրաքանչյուրը իր տեղում կամ բոլորը միասին, թե այս պահին դա կարող ենք ֆանտաստիկա համարել, չձեռնարկեն որոշակի կանխարգելիչ քայլեր, իրավիճակը անխուսափելիորեն տանում է նոր հակամարտության, եւ դա գործնականում անխուսափելի է, որտեղ տեսեք, մենք որքան էլ խոսում ենք միջազգային գործիքակազմի մասին, այդ գործիքակազմը, ինչպես ասում են, ուժն է ծնում իրավունք այդ սկզբունքի շրջանակներում, այդ գործիքակազմը ենթադրում է որոշակի հարկադրական գործողություններ գետնի վրա, իսկ քանի որ միջազգային իրավակարգը չունի ոստիկանություն կամ հարկադիր կատարման ծառայություն, ապա դա ապահովում է յուրաքանչյուր հիմնական դերակատար պետության ռազմաքաղաքական ներուժով։ Եթե գետնի վրա բոլոր խոսակցություններից եւ փաստաթղթերից անդին չձեռնարկվեն միջոցներ, իսկ դե այդ միջոցները կարող են լինել առավազն միջազգային փաստահավաք մեծաթիվ դիտորդներից կազմված, օրինակ առաքելության տեղակայումը Արցախում եւ Ադրբեջանի ստիպելը ընդունել այդ առաքելությունը, պետք է գա տեղում տեսնի շրջափակված է թե ոչ, հետ վերադառնա թե պետք է։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ պետք է արվի, որպես եւ եթե դուք նկատեցիք, նաեւ մեր իշխանություններն են սկսում գնալով արդեն դրա մասին խոսել, դիտորդական առաքելության մասին որպես այդպեսին։ Ես կարծում եմ, որ ինչպես եվրամիության դիտորդական առաքելություն ռուս խաղաղապահների հարևանությամբ
եւ գուցե նաեւ գտնվի մի մոդուս, հիշում ենք որ Ֆոգ Ռասմուսենը ՆԱՏՕ-ի նախին գլխավոր քարտուղարը նշեց որ այսպես ապրիորի իրենք դեմ չեն, եթե Ռուսաստանը կոնստրուկտիվ մասնակցություն ունենա գետնի վրա։ Թեկուզ այո, Ռուսաստանի մասնակցությամբ գետ նպատակը էսկալացիայի թույլ չտալն է։ Եթե իհարկե բոլոր դերակատարները հիմնական, առվազն ԵԱԿ-ը, Մինսկի խմբի 3 համանախագահող պետությունները համակարծիք են, որ պետք չէ գնալ նոր ռազմական բախման։ Իսկ այստեղ իհարկե ամեն ինչ չէ, որ այդքան պարզ է։